Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի խորհրդարան, երեք երկու հանձնաժողովների համատեղ նիստը տվեց դրական եզրակացություն, և ես վստահ եմ, որ վաղը խորհրդարանը անպայմանորեն վավերացնելու է Եվրոպական Միության մի կողմից, Եվրոատոմի երկրների միջև և Հայաստանի միջև մյուս կողմից համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Կրկին անգամ շեշտեմ, որ սա եզակի համաձայնագրերից է, որի շուրջ Հայաստանի քաղաքական դաշտում կա բացարձակ կոնսենսուս, և դա իսկապես անչափ կարևոր է։ Ես չեմ ցանկանում անդրադառնալ համաձայնագրի բոլոր 386 հոդվածներին, ընդհանրապես նշեմ, որ չկա ոլորտ, որը դուրս է այս համաձայնագրի կարգավորումից, և ինչպես իմ գործընկերներ արդեն հասցրել են ծանոթանալ անգամ հավելվածներին, ամենայն մանրամասնությամբ պարզաբանված է, ճշգրտված է և առաջարկված է խիստ դետալային լուծումներ բոլոր ոլորտներում, կլինի դա քաղաքական, մարդու իրավունքներ, արդարադատություն, անգամ հեղինակային իրավունքի պաշտպանություն, կլիմա, գիտություն, կրթություն, կրկնում եմ, տրանսպորտ և շատ մեծ կարևոր հատված առևտրային հարցերը։ Ես, քանի որ բավականին լուրջ քննարկում եղավ և մի քանի հարցադրումներ, որոնք իրենց մեջ մտահոգություն էին պարունակում, հարց էին պարունակում, այսպես չպարզաբանված, փորձեմ անդրադառնալ այդ խնդիրներին։ Այո, ես համաձայն եմ իմ գործընկերների հետ, որ սա լավություն չէ Եվրոպական Միության կողմից, այս համաձայնագրի առաջադրումը Հայաստանի Հանրապետությանը և վավերացումը, սա Եվրոպական արժեհամակարգի ընդհանուր խաղի կանոն է, և իրենք առաջին շահագրգռվածն են ունենալ իսկապես զարգացող կայուն տարածաշրջան և հարևաններ կանխատեսելի։ Եվ համաձայն եմ հնչած մտահոգությունների հետ, որ չպիտի լինի սելեկտիվ մոտեցում Եվրոպական Միության կողմից այն գործընկերների հետ, ովքեր կնքել են ասոցացման համաձայնագիր, և ում հետ հարաբերությունները այլ իրավական շրջանակային փաստաթղթով են կարգավորվում։ Հայաստանը արևելյան գործընկերության կարևոր երկրներից է, ուզում եմ հիշեցնել, երբ որ արևելյան գործընկերության ծրագիրը նախատեսվում էր դեր սաղմնային փուլում, մենք եղել ենք առաջամարտիկը այդ ծրագրի, և այսօր էլ բոլոր ֆորմատներով ամենաակտիվ մասնակիցն ենք, այդ թվում արևելյան գործընկերության խորհրդարանական ձևաչափ Եվրանեստի։ Այնպես որ, որքան Հայաստանից է պահանջվելու խիզախություն, ես կանդրադառնամ նաև երկրորդ հատվածին, որտեղ իմ շատ գործընկերներ բարձրացրեցին կարևոր մի հարց. Այո, վաղը վստահաբար համաձայնագիրը կվավերացվի, բա հետո մենք ունենալու ենք, իհարկե իշխանության տարբեր ներկայացուցիչների ահավոր նյարդայնացնում է քաղաքական կամք ձևակերպումը, բայց այլ ձևակերպում նրան ինչը անհրաժեշտ է լինելու այս համաձայնագրի բազմաթիվ դրույթներ կյանքի կոչելու համար, ես չգիտեմ, եթե դուք գիտեք, ասեք, ունենալու է քաղաքական կամք կոռուպցիայի դեմ իրական և ոչ թե իմիտացիոն պայքար մղելու համար, ունենալու է քաղաքական կամք մեր դատական համակարգում առկա խայտարակ կոռուպցիոն ռիսկերը կոռուպցիան վերացնելու համար, ունենալու է քաղաքական կամք տնտեսական մենաշնորների դեմ պայքարելու համար, որտեղ այս համաձայնագրով առաջարկվում են լրջագույն վիրահատական քայլեր, անելու է այդ քայլերը, թե ոչ, որովհետև իմիտացիաների ժամանակը ավարտվել է, ունենալու է քաղաքական կամք մարդու իրավունքների և բազմաթիվ ոլորտներում կարևորագույն խնդիրներ լուծելու համար, եթե ոչ, այս համաձայնագիրը մնալու է Եվրոպական Միության և Հայաստանի արտաքին գործերի նախարարության կամար գերատեսչությունների դարակում դրված, որովհետև համաձայնագիրը, կրկնում եմ, ենթադրում է լրջագույն, շատ դեպքերում հեղափոխական, շատ դեպքերում վիրահատական միջամտություններ տարբեր ոլորտներում, տնտեսական մենաշնորներ, հավասար մրցակցային պայմաններ, մաքսային ոլորտում կներ եկես անկանոն իրավիճակի վերացում, ներդրումների համար բարենպաստ միջավայրի ձևավորում, որը չի ենթադրելու իմ ներդրող, քո ներդրող և ինչքան ատկատ կտակ այս ներդրումը բերելու համար։ Այնպես որ
Համաձայն են, որ պետք չէ էյֆորիայի մեջ ընկնել համաձայնագրի ստորագրումից, որովհետև սա ընդամենը առաջին, ես կարող եմ ասել, ամենանվազագույն քայլն է լինելու, որից հետո սկսվելու է ամենակարևոր եւ ամենապատասխանատու քայլը՝ համաձայնագրի կատարումը, որը պահանջելու է Հայաստանի Հանրապետությունից խիզախություն, բայց նույնքան խիզախություն պիտի պահանջվի նաեւ Եվրոպական Միության կողմից սելեկտիվ վերաբերմունք ցույց չտալու համար և պահի իրավիճակի թելանդրանքով այս կամ այն երկրի հանդեպ սուբյեկտիվ որոշումներ կայացնելու համար։ Երկրորդ խնդիրը, որին ես կցանկանայի անդրադառնալ, որը հարցադրումներում հնչեց և ես կարևորում եմ, դա վիզաների ազատականացումն է և դրա հետ կապված մտահոգությունները։ Այո, գաղտնիք չէ, որ Եվրոպական Միության մեր մի քանի գործընկեր երկրներ, այդ թվում մեզ շատ այսպես հարազատ երկրներ լուրջ մտահոգություն ունեն, որ վիզաների ազատականացման դեպքում, այսինքն 90 օր առանց վիզայի ռեժիմ տրամադրելու դեպքում, ինչը կիրառվեց Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի դեպքում, կկրկնվի այդ երկրների պատմությունը։ Բոլորիս համար գաղտնիք չէ, որ Ուկրաինայի Հանրապետության տասնյակ հազարավոր քաղաքացիներ և Վրաստանի, օգտվելով այս ռեժիմի ազատականացումից, խախտել են վիզային ռեժիմի անհրաժեշտ սահմանը և չեն վերադարձել իրենց երկրներ։ Կարող է այս պատմությունը կրկնվել Հայաստանի դեպքում։ Իհարկե կարող է։ Եվ բայց մենք պիտի հասկանանք նաև, որ առաջնորդվել կանխավ արկածով, որ եղել է, ուրեմն պիտի խոչընդոտել եւ չսկսել վիզաների ազատականացման բանակցություններ, մենք ճիշտ մոտեցում չենք համարում։ Ի վերջո, մենք 2013-ին Հայաստանը վավերացրել է Եվրոպական Միության հետ ռեադմիսիայի համաձայնագիրը եւ առանց երկրների հետ էլ մենք քննարկեցինք եւ պարբերական հաջորդականությամբ վավերացնում ենք ռեադմիսիայի հետ կապված կոնկրետ տեխնիկական խնդիրներ եւ վիճակագրությունը ես իմ ձեռքի տակ ունեմ, ովքեր ցանկանում են կարող եմ տրամադրել, բավականին այլևս բարենպաստ է կոնկրետ մեր դեպքում իրավիճակը անօրինական կերպով այլ Եվրոպական Միության այլ երկրներում գտնվող քաղաքացիների օրինական վերադարձի կազմակերպումը։ Ուստի մենք ակնկալում ենք Եվրոպական Միությունից, որ պատշաճ ժամկետներում, եւ ես հույս ունեմ այդ պատշաճ ժամկետները շատ երկար չեն տևի, սկսել առավել առարկայական բանակցություններ եւ քննարկումներ վիզաների ազատականացման հետ կապված։ Կարևոր խնդիր բարձրացվեց նաեւ մեր գործընկերների կողմից խորհրդարանական վերահսկողության մեխանիզմի կիրառումը։ Մենք պետք է հասկանանք, որ հիմնական այսպես հասցեատերերից մեկը, հիմնական շահառուներից մեկը այս համաձայնագրի կատարման դա լինելու է խորհրդարանը եւ բոլոր հանձնաժողովները, որովհետեւ բոլոր հանձնաժողովները այս համաձայնագրի ճանապարհային քարտեզում եւ կիրարկման ընթացքում ունենալու են իրենց կարևոր ներկայացվածությունը։ Եվ պատահական չէ, որ երեք քննարկման ժամանակ ես առաջարկեցի մեր կանոնակարգի ընձեռած հնարավորությունների շրջանակում ստեղծել աշխատանք կային խումբ բոլոր հանձնաժողովներից կազմված, որը կկազմի ճանապարհային քարտեզ եւ նաեւ ներգրավել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, որտեւ ես վստահ պնդում եմ, որ առանց քաղաքացիական հասարակության ակտիվ եւ անմիջական մասնակցության եւ նաեւ առանց լրատվամիջոցների ակտիվ եւ անմիջական մասնակցության մենք ունենալու ենք ոչ միայն թերի ճանապարհային քարտեզ, այլ նաեւ ունենալու ենք թույլ եւ ոչ ամբողջական վերահսկողություն։ Իմ գործընկերը արդեն նշեց, որ համագործակցության կոմիտեն ունենալու է իրավասություն ստեղծել աշխատանքային ենթակոմիտեներ, իսկ դատիկին Թանդիլան հրաշալի հնարավորություն է լինելու ոլորտային ուղություններով ստեղծել ենթակոմիտեներ և յուրաքանչյուր ոլորտի դեպքում կատարել հստակ վերահսկողություն և նաև արդեն ասվեց, որ հունիսի 1-ից համաձայնագիրը, երբ որ կմտնի պայմանական ուժի մեջ, 80%-ը մենք կարող ենք համաձայնագրի կիրառել, նաև այն լրույթները, որոնք շատ կարևոր են խորհրդարանական կոմիտե և առևտրի հետ կապված ներդրումային ոլորտի, գիտության կրթության ոլորտին բազմաթիվ համաձայնություններ իրենք արդեն կմտնեն ուժի մեջ, միայն ես կարծում եմ կրթության հատվածին
ծրագրին վերաբերող Horizon 2020 ծրագիրը, որ ունի աննախադեպ մեծ բյուջե, 85 միլիարդ եվրոյի հասնող բյուջե, ես կարծում եմ մենք առավելագույնս պիտի կարողանանք օգտվել այդ ծրագրից, որտեղ նա լուրջ հեռանկարներ է բացում երիտասարդների, տաղանդավոր երիտասարդների, կրեատիվ միտք ունեցող երիտասարդների համար։ Մնում է վերջի մեր մտահոգությունը եւ հորդորը Եվրոպական Միության երկրներին հնարավորինս արագ իրենց ներպետական ընթացակարգերին համաձայն վավերացնել այս համաձայնագիրը, որտեղ բոլորս էլ հասկանում ենք, որ 2019-ի ամռանը սպասվում է Եվրոպական խորհրդարանի ընտրություններ, եւ իսկապես ճիշտ եւ գրագետ կլինի, որ միջև այդ ընտրությունները մենք ունենանք բացարձակ բոլոր կողմերի հետ համաձայնեցված եւ ամբողջապես ուժի մեջ մտած համաձայնագիր։ Սա էր, որ ես ցանկանում եի ասել, եւ պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, եթե կլինեն այդպիսի։ Շնորհակալ եմ։ Նաիրա Զոհրաբյանին հարցերով դիմելու համար հերթագրում։ Հերթագրվել է 5 պատգամավոր, առաջին հարցը Լուիզա Սարգսյան։ Շնորհակալություն։ Տիկին Զորաբյան, գաղտնիք չէ, որ Եվրոմիության կողմից մեզ երբեմն մատուցվում են պայմանական կամ ինչպես հաճախ անվանում ենք տնային առաջադրանք կոչվող նախագծեր, որոնք հաճախ մեր արժեհամակարգի հետ խնդիրներ են առաջացնում։ Հիմա ես զուզեի լսել ձեր տեսակետը, ուրեմն խղճի ազատության մասին նախագծի, որը շրջանառվում է եւ Վենետիկի հանձնաժողովը վերջերս անդրադարձավ այդ նախագծին, հայ առաքելական եկեղեցու մասին խոսվեց, ինձ հետաքրքիր է ձեր տեսակետը եւ վերաբերմունքը։ Գիտեք, մենք դի չառաջնորդվենք այն մտայնությամբ, որ մենք ԵԱՏՄ-ի կամ Եվրոպական Միության կամ որևէ այլ ինտեգրացիոն գործընթացի պատանդն ենք, եւ համագործակցություն չի ենթադրում գերակա եւ ստորադաս համագործակցություն, ենթադրում է երկու իրավահավասար հավասարազոր սուբյեկտների համագործակցություն։ Կարող է Եվրոպական Միությունը իր օրակարգում ունենալ, եւ ես համաձայն եմ ձեզ հետ, բազմաթիվ այսպես նախագծեր, տնտեսական, քաղաքական եւ այլ ուրեմն օրակարգ, եւ ինչպես դուք նշեցիք, թե խղճի ազատության հետ եւ այլ խնդիրներ ունենալ իր օրակարգում, որը իրենց արժեհամակարգի համար միգուցե ընդունելի է, բայց ես ձեզ վստահաբար կարող եմ ասել, որ որևէ մեկը չի կարող Հայաստանի խորհրդարանին, Հայաստանին պարտադրել այն, ինչը մենք ձեզ հետ միասին քննարկելով կգտնենք, որ անընդունելի է, եւ այս փուլում կամ ընդհանրապես դրա ընդունման անհրաժեշտությունը չկա։ Մասնավորապես կոնկրետ խղճի ազատության այս օրենքին, որը դուք նշեցիք, այո, ես տեղյակ եմ, Վենետիկի հանձնաժողովը բավականին խիստ, ես կասեի ջախջախիչ եզրակացություն է տվել այս նախագծին։ Ես այսօր քննարկել եմ իմ գործընկերների հետ, պարոն Գևորգ Կոստանյանի եւ Վարդան Ոստանջանի հետ, եւ մենք 3 հանձնաժողովներով առաջիկայում կանցկացնենք խորհրդարանական լսումներ, որտեղ դա առնչվում է թե մարդու իրավունքներին, թե Եվրոպայի այսպես առաջ տանձնած որոշակի պարտավորություններին, թե նաև կրոնի եւ մշակույթի հատվածով 3-րդ հանձնաժողովին, եւ ես կարծում եմ բոլոր մտահոգիչ հարցերը կքննարկվեն։ Մեկ բան հստակ է, դա սա իմ վստահ սուբյեկտիվ, չասեմ, իմ վստահ համոզմունքն է, որ հայ առաքելական եկեղեցին պիտի լինի միանշանակ դոմինանտ, մնացած բոլոր հարցերը մենք քննարկենք, եւ ես կարծում եմ ճիշտ կոնսենսուսային լուծումը այդ նախագծի, որը դեռևս վերջնական շրջանառության մեջ դրված չէ, մենք կգտնենք անպայմանորեն։ Հաջորդ հարցի համար Կարեն Բեկարյան։ Շնորհակալություն շատ։ Տիկին Զորաբյան, առաջի հարցը ուրեմն կապված քաղաքացիական հասարակության հարթակի հետ։ Ես շատ կխնդրեմ, որ մեր հիմնական զեկուցողն էլ հարցը ֆիքսի եւ իր վերջի ելույթի ժամանակ, ամփոփիչ ելույթի ժամանակ փորձի այդ կապված տեղեկատվություն տալ։ Հիմա տեսեք, նույն տրամաբանությամբ ինչ խորհրդարանական գործընկերության կոմիտեն, նույն ձևով էլ քաղաքացիական հասարակության հարթակը, եթե մենք նորմալ վավերացնում ենք, ամեն ինչ նորմալ է մեր մոտ, ինքը հունիսի 1-ից մտնում է գործունեության մեջ։ Այո։ Հիմա հարց, մեխանիզմը սրան մուտք գործելու, այսինքն ինչ
գործիքակազմ, ինչ մեթոդաբանություն եւ ինչ մեխանիզմ է աշխատում սրա գործի մեջ մտնելու։ Սա առաջին հարցը, եթե տեղյակեք, դրա համար խնդրեցի, որ պարոն Նազարյանն էլ ֆիքսի, որտեղ ոչ մի ձեւով թղթերում դա չի երևում եւ չի ամրագրված։ Հարցի երկրորդ մասը, որը նաեւ ինչ որ իմաստով երեկվա մեր հանձնաժողովների քննարկումից է գալիս, սա հարց եւ առաջարկա միաժամանակ, հա։ Ուրեմն հանրայնացում իրազեկում հատվածը կարծում եմ ահավոր կարևոր է եւ ձեզ շատ շնորհակալություն երեք հանձնաժողովների նիստերին, դուք ասիք, որ դուք եք դա կարևորում։ Հիմա մենք սրա հետ կապված ունենք արդեն ինչ-որ պատկերացում եւ ակնկալենք, որ երկու հանձնաժողովները միասին սրա ճանապարհային քարտեզը կունենան, կարևորելով երկու ուղղություն եւ ոլորտայինը եւ պարտադիր աշխատանքը տեղերում, մեր մեծ ու փոքր քաղաքներում, մեր շրջաններում եւ այլն։ Եվ վերջապես ունենք արդյոք այդպիսի պատկերացում, մոտեցում, ելի միգուցե հանձնաժողովների կողմից համատեղ, որ արդեն աշխատանք տարվի նաև լրատվամիջոցների մեր գործընկերների հետ, թիրախային մասնագիտացված այս խնդիրները լուսաբանելու, որտեղ իրազեկման եւ հանրայնացման առումով դա լինելու է ահավոր կարևոր։ Սա եւ առաջարկ, եւ խնդրանք, եւ ձեր արձագանքը հնարավորության դեպքում սա պրակտիկ արդեն գործիքակազմը պատկերացնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բեկարյան, երեք շատ կարևոր հարց բարձրացրեցիք, որտեղ առանց ճիշտ եւ գրագետ հանրայնացման մենք լավ արդյունքի չենք կարող հասնել, որովհետև անգամ պետ համասարանի ամբիոններից մեկը վերջերս սոցիոլոգիական հարցում էր անցկացրել, շատ ցածր է իրազեկվածությունը, ինչ է տալու Հայաստանի եւ ընդհանրապես յուրաքանչյուրիս, յուրաքանչյուր ընտանիքի այս համաձայնագիրը։ Շատ կարևոր է հանրայնացումը եւ այստեղ է, որ ես առաջարկում եմ մեր երկու հանձնաժողովներին միանան նաեւ մնացյալ հանձնաժողովները խորհրդարանի եւ նաեւ քաղաքացիական հասարակությանը, միգուցե մենք մի աշխատանքային ֆորմատ ստեղծենք եւ դա ստեղծենք շատ արագ, որովհետեւ հունիսի 1-ից, այո, շատ կարեւոր դրույթներ, այդ թվում քաղաքացիական հասարակության հարթակը մտնելու է գործողության մեջ եւ մենք պիտի կարողանանք ունենալ արդեն հստակ են գործիքակազմը, ինչպես, ինչ ժամանակում մենք կարողանալու ենք այս ամենը իրագործել։ Ուստի ես դիմում եմ ազգային ժողովի ղեկավարությանը եւ նաեւ բոլոր հանձնաժողովներին, հենց եկող շաբաթ մենք ստեղծենք աշխատանքային խումբ, մեր կանոնակարգը նման աշխատանքային խմբեր ստեղծելու հնարավորություն կարծում եմ տալիս է, ներգրավենք քաղաքացիական հասարակությանը, այդ թվում արևելյան գործընկերության ազգային պլատֆորմի մեր քաղաք հասարակության շատ ակտիվ ներկայացուցիչներին, ովքեր հրաշալի իրազեկ են, եւ բոլոր են NGO-ներին, ովքեր զբաղվում են եվրոպական ինտեգրման խնդիրներով, մենք ճանապարհային քարտեզը եւ գործիքակազմը վստահաբար պիտի ստեղծենք միասին։ Կարևոր խնդիր է նաև ձեր երկրորդ հարցը լրատվամիջոցների հետ կապված, մեծագույն հարգանք ունենալով իմ գործընկերների հանդեպ, իրենք էլ այսօր ունեն տեղեկատվության, ինֆորմացիայի եւ այս ոլորտում ճիշտ աշխատելու փորձի պակաս, եւ միգուցե այդ աշխատանքային խմբում կարծում եմ ճիշտ եւ գրագետ կլինի ներգրավել նաեւ լրատվամիջոցների ներկայացուցիչներին, ովքեր ցանկանում են դառնալ շահառու մասնակից եւ լուսաբանող է շատ կարևոր գործընթացի։ Արձագանքի համար Կարեն Բեկարյան։ Այո, շնորհակալություն շատ։ Ես ուղղակի ասեմ, որ հանկարծխալ դա չեն կալվի, երբ որ մենք խոսում ենք լրատվամիջոցների համար տրեյնինգների եւ այլի մասին, սա երբեք չի հետապնդում նպատակ, որ մենք դրանով իրենց աշխատանքը փորձում ենք թերագնահատել։ Հարցը դրանում չի։ Ինքը համաձայնագիրը հազարավոր էջեր է, ոլորտների բաշխումը գրեթե բոլոր, գրեթե չէ, բոլոր ոլորտները անխտիր արկա են, եւ հետեւաբար անգամ մեր պետական պաշտոնյաների ճնշող մեծամասնությունը այս համաձայնագիրը ծայրից ծայր կարդացած ու մարսած չի։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ կարիքը կա սա տրեյնինգներով բերել շատ լավ մասնագիտական վիճակի, դա ոչ թե որովհետեւ չենք վստահում նրանց մասնագիտական կարողություններին, այլ ինքը նոր է, եւ այդ նորից լինելով դրա անհրաժեշտությունը կարիքը կա։ Շնորհակալություն ձեզ պատասխանի համար, եւ ես ակնկալում եմ, որ հանձնաժողովները շատ մոտ ժամանակ ձեռնամուխ կլինեն այս էլեմենտների ներմուծմանը, որովհետեւ մենք դա կարիքը զգալու ենք արդեն ամենօրյա կտրվածքով։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն, պարոն Բեկարյան, դուք միանգամայն ճիշտ եք, եւ ես վստահ եմ, որ մեր խորհրդարանում եւս ոչ բոլորն էլ այս ամբողջ ծավալուն փաստաթուղթը իր հավելվածներով ոչ միայն կարդացել, այլև յուրացրել, եւ իսկապես որևէ թերահավատության խնդիր չկա, մեզանից յուրաքանչյուրը այսօր ունի
ճիշտ ուրեմն տրեյնինգի, ճիշտ բացատրության եւ ճիշտ տեղեկատվության խնդիր, որովհետեւ համաձայնագիրը նոր է, համաձայնագիրը մեծ է, ծավալուն է եւ բոլորը չեն կարող բոլոր ոլորտների լիակատար մասնագետը լինել։ Շնորհակալ եմ։ Հայկ Բաբուխանյան։ Շնորհակալություն։ Տիկին Զորաբյան, դուք ձեր խոսքում ասացիք եկեղեցու հետ կապված հարցը, որ մենք պատանդ չենք որևէ համաձայնագրի, պայմանագրի եւ այլն։ Բայց չէ՞ որ մենք ցանկացած առավել եւս այսպիսի պայմանագրով, համաձայնագրով ստանձնում ենք միջազգային պարտավորություններ։ Եվ միջազգային պարտավորությունները ստանձնելուց հետո ըստ մեր սահմանադրության դրանք ավելի նույնիսկ բարձր են, քան մեր օրենսդրությունը։ Արդյոք ինչպես եք դուք պատկերացնում, որ եթե դուք ասեցիք, եթե ինչ-որ բան մեր դուրը չգա, մենք կարող ենք եւ դա չանել, եւ եթե մենք արդեն իսկ ստանձնում ենք միջազգային պարտավորվածություններ։ Երկրորդ հարցը հետեւյալն է, դուք նշեցիք Ուկրաինա եւ Մոլդովայի բացասական փորձը որոշ հարցերում, այս պայմանագրի նմանատիպ պայմանագրերի հետ կապված, այո, այդտեղ ուրեմն կա տնտեսական լուրջ խնդիրներ կան եւ անկում կա։ Արդյոք հաշվի է առվել, որոնք էին սխալները այդ երկրների եւ մենք որպեսզի չկրկնենք եւ չքայլենք նույն ուրեմն ճանապարհով, այլ ճիշտ ավելի էֆեկտիվ ճանապարհ ընտրենք։ Երրորդ հարցը։ Ուրեմն դուք նշեցիք, որ հավասարազոր են մեր հարաբերությունները, սակայն պետք է փաստենք, որ մենք ենք մոտերքում մեր օրենսդրությանը ԵՄ-ի օրենսդրությանը։ Դեպի ԵՊ-ի օրենսդրություն մենք ենք գնում, ոչ թե իրանք են գալիս դեպի մեր օրենսդրություն, և գուցե դա շատ լավ է, չգիտեմ։ Բայց մենք այնքան մանրամասներ ենք ներգրավում, թե օրինակ գնացքավարի հավաստագրման չափանիշները պետք է մենք ընդօրինակենք։ Այստեղ երբ կարող են այսքան մանրամասությունների մեջ մենք ենք վերջում խճճվենք, որտեղ օրինակ մեր գնացքավարները անցնում են, ասենք, մենք տվել ենք մեր երկրագիծը ռուսական ընկերությանը, հա, հարավկովկասյան ընկերությանը շահագործելու, նրանք օրինակ պահանջում են հավատարմագրերի մեջ ռուսերենի իմացություն, իսկ նոր համաձայնագրով պահանջվի, ասենք, անգլերենի իմացություն։ Այստեղ կարող է նման մանրուկների, մանրուկ չի, բայց բոլոր դեպքերում դետալ է, այդպիսի դետալներում մենք ունենանք խնդիր ապագայում։ Եվ վերջի հարցը, ի վերջո իմ հարցը, արդյոք պաշտոնական թարգմանություն է այն, ինչ որ մեզ ներկայացված է, թե ոչ։ Ես պարոն փոխնախարարը այդպես ասեց, կարող են նույնիսկ սխալներ լինեն, եթե նկատեք սխալներ անգլերեն հետ կապված, տեղեկացեք։ Այսինքն ենթադրվում է, որ սխալներ կան թարգմանության մեջ, մենք որ տեքստն ենք վաղը քվեարկելու, հայերեն տեքստը, թե կարող է այստեղ խնդիրներ լինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սկսեմ վերջից, քվեարկելու ենք այն տեքստը, որը բաժանված է ձեզ, եւ քանի որ ինքը 3000 էջ է, միգուցե կարող է խմբակ, բայց բովանդակային սխալներ վստահաբար տեքստում չկան, խմբագրական, լեզվական, տարի բաց թողում, հնարավոր է լինել, որտեղ մեր խորհրդանում երկու էջանոց տեքստի մեջ էլ մենք բազմաթիվ ուղագրական, կետադրական, ոչաբանական սխալներ գտել ենք։ 3000 էջի մեջ կարող են լինել։ Երկրորդ, ինչ որ բան պարտադրվելու է, թե ոչ, ես ձեզ վստահ ասում եմ, ոչ, որովհետև ես ծանոթ եմ կոնկրետ ձեր մտահոգություններին, որոնցից մեծամասամբ համաձայն եմ եւ կիսում եմ, եւ Եվրոպական Միության մեր տարբեր գործընկերների հետ ես հիմա շատ փակագծեր չեմ բացի նույն խղճի ազատության, նույն մի քանի այլ օրենքների մասով, որոնք միգուցե առաջիկայում կբերվեն խորհրդարան։ Ես ունեցել եմ քննարկում, նշելով, որ այս օրենքը այն ձևով, ինչ կերպ որ ընդունվել է, ասենք, Ֆրանսիայում, Մեծ Բրիտանիայում, Հոլանդիայում, Հայաստանում ընդունվել չի կարող, եւ այդ օրենքի գաղափարախոսությունը վերցնելով մենք այս դրույթները մեզ համար լինելու են բացարձակապես անընդունելի, եւ այդ մասին խոսեց նաեւ հիմնական զեկուցողը, իրենք հարգանքով են մոտենում մեր արժե համակարգին, եւ որևէ պարտադրանք, որը դեմ է լինելու մեր արժե համակարգին, որը խաթարելու է ինչ-ինչ ավանդական կապեր, ավանդական արժեքներ, չի լինելու։ Ես սա ձեզ վստահեցնում եմ, որտեւ այս խնդրի վերաբերյալ լուրջ քննարկում Եվրոպական Միության մեր այն գործընկեր ների հետ, որոնք մասնակից են եղել այս փաթեթի մշակմանը, նաև ինձ եւ ձեզ հուզող այդ նուրբ այսպես հարցերի քննարկմանը, խնդիրը քննարկվել է։ Ի վերջո յուրաքանչյուր սուվերեն երկիր ինքն է որոշում նշյալ հարցերը իր երկրում ինչ, այսպես ասենք, դոզայով կարգավորվեն, ինչպես կարգավորվեն։ Հաջորդ հարցը
մանրամասնումը այդքան, ես կարծում եմ, որ սա մեկ օրվա կամ մեկ տարվա նախագիծ համաձայնագիր չէ, սա տարիների աշխատանք է մեզանից պահանջելու, եւ երի պիտի տամ նույն պատասխան, ինչ որ տվեցի նախորդի դեպքում, հնարավոր է, քանի որ նաեւ եզրափակիչ դրույթներում կհանդիպեք ձևակերպման, որ ցանկացած նոր ծագած խնդրի դեպքում, ուրեմն խորհուրդը, համակարգող խորհուրդը եւ կոմիտեները կարող են քննարկել եւ առաջարկել որոշակի փոփոխություններ, որոշակի լուծումներ։ Ես կարծում եմ, երբ որ հասնի հերթը նման դետալային քննարկման, չգիտեմ, վագոնում կամ ավտոբուսում կամ երթուղայինում քանի տեղ լինի, մենք բնականաբար ելնելու ենք մեր արկա իրողություններից եւ իրավիճակներից, այնպես որ սա դոգմա չէ, ցանկացած պահի դետալային, ոչ գաղափարական, ոչ փիլիսոփայական բովանդակային առումով ճշգրտումներ բնականաբար կարող են լինել։ Սա նաև այդ հարցի պատասխանը։ Արձագանքի համար Հայկ Բաբուխանյան։ Այո, շնորհակալ եմ ձեր հարցերի պատասխանից։ Մեկ հարց մնաց, որը որ ես տվեցի, խնդրում եմ այդ հարցն էլ մեկնաբանեք, ու հիշեցնեմ խոսքը Ուկրաինայի եւ Մոլդավիայի մասին էր, որտեղ համապատասխան փաստաթուղթ ստորագրելուց հետո արձանագրվել է տնտեսական լուրջ խնդիրների, ուրեմն, ի հայտ գալը։ Խնդրում եմ ձեր կարծիքը։ Շնորհակալություն, պարոն Բաբուխյան, պատասխանեմ անկեղծ։ Հիմա եթե ես անկեղծ ասեմ, որ Հայաստանի հետ վիզաների ազատականացման ռեժիմին անցնելուց հետո մեր բոլոր քաղաքացիները, ովքեր մեկնելու են, օգտվելու են 90-օրյա ազատ ռեժիմից եւ սահմանված ժամկետում վերադառնալու են, կարծում եմ, դուք ինքներդ ինձ չեք հարգի։ Այո, մենք էլ ունենք տնտեսական լրջագույն խնդիրներ, եւ այսօր վիճակագրությունը, թե որքան մարդ է դիմում Հայաստանում Եվրոպական Միության դեսպանատներ արտագաղթելու համար, ցավալի մեծ թիվ է կազմում։ Ուստի ես չեմ վերցնի ինձ վրա նման պատասխանատվություն հայտարարելու, որ մենք չենք ունենա ցավալի արդյունք, որտեղ արտագաղթի տեմպերը ուղակի զարհուրելի են եւ չեն լինի քաղաքացիներ, ովքեր կխախտեն վիզային ռեժիմը եւ չեն վերադառնա։ Բայց ես վստահ կարող եմ ասել, որ վերջի 1-2 տարում ռեադմիսիայի համաձայնագրի ընդունումից հետո անօրինական միգրանտների խնդիրը էապես կարգավորվել է, բայց ելնել կանխավարկածից, որ կլինեն մարդիկ, ովքեր կմեկնեն եւ չեն վերադառնա, եւ չանցնել կարեւորագույն համաձայնագրի կարեւորագույն դրույթներից մեկի բանակցմանը, ինչպես վիզաների ազատականացումն է, սա կարծում եմ եւս սխալ կլինի։ Շնորհակալ եմ։ Սերգեյ Բագրատյան, հաջորդ հարցի համար։ Շնորհակալություն։ Տիկի Զորաբյան, դուք ձեր խոսքում, ձեր ելույթում նշեցիք, որ քաղաքական կամքի անհրաժեշտություն կա, եւ դուք ակնկալում եք, որ իշխանությունները համապատասխան քաղաքական կամք կդրսևորեն։ Բայց ինչքանով է ճիշտ, որ մենք որպես ընդդիմություն ընդհանրապես հույս դնենք այդ կամքի վրա։ Մենք որպես ընդդիմություն կարող ենք ինստիտուցիոնալ լուծումներ գտնել, որով մենք կարող ենք ազդել որոշումների կայացման վրա։ Այսինքն, թողել միայն քաղաքական կամքի վրա, մենք տեսել ենք այդ քաղաքական կամքը։ Այսօր էլ մարդիկ հայտարարում են, որ տնտեսական բացարձակ ազատություններ է տրված, ցանկացած ապրանքատեսակ կարող ես ներկրել, այսինքն հռետորաբանությունը ինչի պիտի փոխվի։ Մենք ի՞նչ տրամաբանությամբ ենք այդ հույսը դնում գործող այս քաղաքական համակարգում իշխանության վրա։ Կարծում եմ, որ մենք մեր եվրոպական գործընկերների հետ պետք է քննարկենք, նաև ինչպես նշեց մեր գործընկերը, նաև այլ երկրների փորձենք հասկանալ, քննարկել, գտնել այն հստակ մեխանիզմը, որ ինստիտուցիոնալ լուծում կտա այս հարցին, ոչ թե կմնա ընդհանրապես քաղաքական կամքի մակարդակի։ Առավելապես ես վստահ եմ, որ եթե այդ կամքը թողենք, մենք ուղղակի այլևս կարող ենք կորցնել այս եղած այս ռեսուրսները, ինչ որ կա։ Մինչև մեր ժողովուրդ լավ խոսք ունես, որ մինչև անձրև գա, գործի աշկերը դուրս կգա։ Մենք այն վիճակին չենք, որ նորից քաղաքական կամքի վրա հույս դնենք։ Մենք պետք է քտնենք այն հարթակը, այն հնարավորությունը, որով կարող ենք ազդել կոնկրետ այս համաձայնագրի հետ կապված որոշումների ընդունման լեգիտիմություն։ Կա նման գործիքակազմ, դուք որպես զեկուցող եւ որպես նաեւ քաջատեղեք այս խնդիրը։ Շնորհակալություն, պարոն Բակրատյան, դուք միանշանակ ճիշտ եք, եթե սպասենք իշխանության քաղաքական կամքին, ապա կարող է հավերժ սպասողի
մասին նույնիսկ պատմվածք գրվի, ես դրա համար ասեցի, որ շատ կարևոր է քաղաքական կամքը, բայց մենք պիտի հասկանանք նաև, որ գործիքակազմ պիտի ունենա նաև ընդդիմությունը, իսկ նման հնարավորություն համաձայնագրով նախատեսված։ Ես պատահական չնշեցի, որ խորհրդարանական համագործակցության կոմիտեն, որտեղ ներկայացված է ոչ միայն իշխանության, որի քաղաքական կամքին կարող է այդպես էլ հավերժ սպասող մնանք, այլ նաև խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները, կա ենթակոմիտեներ ստեղծելու հնարավորություն յուրաքանչյուր ոլորտով, և ես այստեղ անգնահատելի եմ համարում և համարելու եմ քաղաքացիական հասարակության ներգրավվածությունը, հենց այդ պոզիտիվ, երբեմն նաև, այո, ինչու չէ, ուժեղ ճնշումը ընդդիմության հետ միասին գործադրելու իշխանության վրա, որ ինչպես ես նշեցի, այս փաստաթուղթը չմնա եվրոպական խորհրդի և արտաքին գործերի նախարարության դարակում դրած, վրան կարմիր բանտիկ կապված, որպես շատ լավ կոնսենսուսով ընդունված փաստաթուղթ և ընդամենը։ Սա նաև ընդդիմությունից պահանջելու է իրապես ուժերի մոբիլիզացիա, ակտիվ աշխատանք քաղաքացիական հասարակության և լրատվամիջոցների հետ, որպիսի ընդդիմությունը հրաժարվի իրեն արտոնություններից, իր մենաշնորներից, իր քաղաքական տնտեսական մենաշնորներից, որ ունի և որից չի հրաժարվելու, ինչքան էլ վաղը մենք ձեզ հետ միասին, իրենք էլ մեզ հետ միասին այս համաձայնագիրը վավերացնեն։ Շնորհակալ եմ։ Հաջորդ հարցի համար Վահեն Ֆիաջան։ Շնորհակալություն, Տիկին Զորաբյան, դուք բավականին շատ հարցերի արդեն իսկ պատասխանեցիք, ես ընդամենը կուզանայի վիզաների ազատականացման հետ կապված մի փոքր ավելի մանրամասնեիք, որ փուլում են գտնվում և ինչպիսի, քանի որ Վրաստանը և Ուկրաինայի նույն օրինակն է բերեցիք, տարածաշրջանում այլ պետությունների հետ կապված մենք որոշակի թվեր, տվյալներ ունենք, ինչպիսի պատկեր է այս հարցում։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ այդ հարցին պատասխանեցի, նորից անդրադառնամ, մենք գտնում ենք, որ վիզաների ազատականացման բովանդակային բանակցությունները, ինչի վերաբերյալ համաձայնագրում դրույթ կա, որ սկսել պատեհ պահի, պետք է սկսել, իմ գործընկերները նշեցին ասոցացված երկրների Վրաստանի, Ուկրաինայի, Մոլդովայի հետ տարի ու կես, երկու տարի ժամանակ ետևել այդ ամբողջ բանակցային փաթեթը ավարտելու, այո, ռիսկեր կան, այո, Եվրոպական միության տարբեր երկրներ մեզ հետ զրույցներում ներկայացրել են այդ ռիսկերը, ներկայացրել են Հայաստանից արտագաղթողների թիվը, նշելով, որ այս մարդիկ այդ վիզայի ազատականացման օրինական ռեժիմի պոտենցիալ խախտողներն են, բայց ես կրկնում եմ, մենք պետք է կարողանանք ճիշտ և գրագետ աշխատել նաև մեր հասարակության հետ, մեր քաղաքացիների հետ, որտեղ ես կարծում եմ, որ այդուհանդերձ վիզաների օրինական ազատականացումը շատ ավելի օրինական դաշտ կստեղծի այն մարդկանց համար, ովքեր որ գիտեն, որ 90 օր գնալով, ինչ որ աշխատանքային պայմանագիր կնքելով, հետո օրինական աշխատանքի իրավունք ստանալով կարող են օրինական ժամկետներում վերադառնալ երկիր, սա ավելի բարենպաստ միջավայր կստեղծի նաև այս, կրկնում եմ, խուճապահար արտագաղթը մենակ ամեն գնով փախնեն, որտեղ հետո գիտեն, որ վերադառնան էլ հնարավորություն չեն ունենա գնալու, նաև հարցում էր անցկացվել, ես նայեցի նույն Մոլդովայում, այն մարդիկ ասում են, երբ որ դու գիտես, որ կարող ես գնալ, վերադառնալ և նորից գնալ, արդեն դա ինքը շատ ավելի կանոնակարգում է խնդիրը, քան որ գիտես, որ եթե գնացիր, վերադարձար, այլևս երկրորդ անգամ քեզ չեն տալու մուտքի արտոնագիր։ Խնդիրը բարդ է, խնդիրը հեշտ չէ, հաշվի առնելով կրկնում եմ մեր մարտահրավերները, արտագաղթը և տնտեսական այն վիճակը, աշխատանքի բացակայությունը, որից դրթված մարդիկ ցանկանում են օգտվել այս ռեժիմից, բայց խնդիրը պիտի կարգավորվի։ Ես կարծում եմ, որ ստեղծվող ուրեմն կոմիտեները և խորհուրդը և նաև խորհրդարանական ու քաղաքացիական ձևաչափը այս հարցը կպահեն իրենց օրակարգում, և մենք հույս ունենք, որ կառավարությունը ևս պարբերաբար խնդիրը կբարձրացնի եվրոպական մեր գործընկերների առջև։ Շնորհակալ եմ։